Հայաստանի Շինարարապետական կուսակցության ակտիվի հետ Տավուշի մարզում ենք, Կողբ գյուղում, Հայաստանի Շինարարապետական կուսակցության նախագահ, վարչապետի թեկնածու Գուրգեն Սիմոնյանի գլխավորությամբ։ Այստեղ էլ շփվում ենք մարդկանց հետ, ներկայացնում ենք մեր ծրագրերը, մեր գաղափարները։ Ուրախ ենք նաև, որ շատ-շատերը տեղյակ են, լսում են, հետևում են թե պարոն Սիմոնյանի խոսքին, թե իմ խոսքին, դա շատ պարտավորեցնող է, նշանակում է մենք ասելիք ու անելիք ունենք, նշանակում է հետագայում էլ տեր կանգնելու խնդիր ունենք իրենց ձայներին, որպեսզի իրանք վստահ լինեն, որ գնանք խորհրդարան, իրենց ցանկությունը, իրենց պատվերը պետք է կատարենք, որը որ մենք իրանց խոստացել ենք։ Դա չափազանց կարևոր է, որովհետև այդ մարդկանց ակտիվությունից այն էլ այս հիասթափված մթնոլորտում շատ շատերը, որ ընտրություններից ոչինչ չեն սպասում, բայց եւ միևնույն ժամանակ ասում են՝ այո, կգնանք եւ ձայնը կտանք Հայաստանի Շինարարապետական կուսակցությանը։ Հիշեցնեմ նաև, որ կուսակցության քվեաթերթիկն է համար 4։ Կհանդիպենք մյուս բնակավայրում։